չէին ներկայացրել սարերի հանձնարարել է իրավիճակը զարգացությունը։ Եթե կասկածայի չէ գործը վերցնել։ Վստահ եք որ հաջողվելու։ Առաջին քայլերն ինչ պետք է օրինական։ Ժամանակը ցույց կտա ընթացքում։ Պարոն Ախվերդյան, այսօր ԿՊ-ն եւ որքան նկատեցի նաեւ ազգային առաջընթացը նիստերին չէին մասնակցել, սա դուք համարում եք բոյկոտ, ինչով եք պայմանավորում նրանց ներկայացնելը։ Ուղղակի տենց են գտել ճիշտ, տենց են արել, ես ոչ մեկ հետ ոչ մի խնդիր չունեմ։ Այսինքն բոյկոտ չեք ընկալում։ Ուղղակի քանի որ պարզ էր որ երևի չեմ ուզեցել։ Պարոն Ախվերդյան, ինչ ծեծ կրտուկ է եղել երեք։ Ես տեղյակ չեմ։ Չէ, այսինքն ինչպես տեղյակ չեք, հանրային հետաքրքրություն ներկայացնող թեմա է, դուք էլ ընտրվել եք այստեղի համայնքապետ, մի քանի օր առաջ ընդամենը այստեղ սպանություններ եղան Մերձաբանում, առհասարակ այս մարզում։ Մամուլը գրում է որ Վալուդյա Գրիգորյանի եւ Ախտոյանի թիմակիցների միջև ծեծ կրտուկ է եղել։ Կոնկրետ մամուլը դուք եք հենց ճիշտ կնի իրավապահ մարմիններից է սաղ ճիշտ է այդ տեղեկությունները հստակ հիմա համայնքում ինչու հնարավոր չի լինում հանգուցալուծել եւ ձեր կարծիքով իրավապահները պատշաճ իրականացնում են իրենց գործառույթը եւ եթե իրականացնեն հնարավոր կլիներ խուսափել ողբերգական միջակայքից։ Երևի դուք ձեր տված հարցին պատասխանեցիք էլի։ Պարոն Ախվերդյան, դուք որպես ընտրված համայնքապետ ինչ քայլեր եք ձեռնարկելու լարվածությունը վերացնելու համար, ամեն դեպքում վերջին շրջանում այստեղ գրեթե ամեն օր լարված է։ Ինչ քայլեր եք ձեռնարկելու։ Ուղղակի այդ հարցերը ինձ պետքա չտաք, դուք իրավապահ մարմիններին պետքա։ Ձեր քայլերը որպես համայնքապետ։ Այսօր ընտրվեցիք համայնքապետ, որպես Ինչ որ բան ձեռնարկելու եք այդ։ Դե բնականաբար։ Դե իրենց ուղղորդ եք, չգիտեմ, ասեք, այս հատվածը լարված, այս հատվածը չէ, համագործակցեք, հա, իրավապահների։ Անպայման։ Եվ նաև խոսեցիք որոշակի առումով ծրագրերից, տեսանք, որ քաղաքացիական պայմանագիրը անգամ այս ողբերգական դեպքից հետո հարց չհամարեց ներկա գտնվել ավականին, իսկ կառուցողական տրամադրված են, թե տրամադրված չեն, ձեր վերլուծությունը ինչպիսին է։ Դե իրանց տրամադրվածությունը Վալուդյա Գրիգորյանի ժամանակ էլ է նորմալ եղել, ինձ թվում է այդպես պետք է շարունակվի, հա։ Պարոն Ախվերդյան, մի առիթով Վալուդյա Գրիգորյանը ասել է, բացառել է, որ այսպես ձայների գողություն, հա, մանդատների բացառել է, որ թիմակիցներից որևէ մեկին կարող են տանել իրենց կողմը եւ այդպիսով լուծարել իրենց տեխնացիոն նշանակելու վայրում։ Դուք շարունակում եք այդ Վալուդյա Գրիգորյանի ասացությունները, որ ԿՊ-ն կամ մյուս խմբակցությունը, այսպես ասած, ճակատամ անտիտագողությամբ չի զբաղվի եւ ձեր թիմակիցներից չեն կարողանա իրենց կողմը։ Ինձ թվում է այդպես բանի չեն գնա։ Ու մեր թիմակիցների վրա ես վստահ եմ բանել ինձ թվում է չեմ կարող ասեմ, բայց դժվար է այդպես բանի գնան։ Իսկ Ախվերդյան, դուք որտեղ եք բնակիչ եք։ Բաղրամյան գյուղի։ իսկ գներեք էլի այս աթոռը ոնց որ թե պրոբլեմատիկա նախորդ երկուսը կրիմինալ պատմություններով Վալուդյա դուք տենց ներքին տագնապներ չունեք, որտեվ ոչ ոք հանգիստ չհեռացավ այս աթոռից։ Ես իմ մտերիմ ընկերոջն եմ կորցրել, ես ոչ մի բանի մասին չունեմ մտածելու, ոչ մի տագնապ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Պարոն Ախվերդյան, իսկ նիստը իրավազորել միայն ձեր մասնակցությամբ։ Եթե իրավազոր չներ, չէր կայանա նիստը։ Նախկինում եղել են դեպքեր, նիստը եղել է, բայց հետո պարզվել է, որ իրավազորության խնդիր կա, դրա համար եմ հարցում։ Ես տեղյակ եմ, որ մեծամասնությունը ճարտարապետում է, ուրեմն նիստը պետք է Այնուամենայնիվ, պարոն Ախվերդյան, թեև ընտրվել եք, բայց այս պահի դրությամբ չունեք հստակ այսպես քայլերի հաջորդականություն, թե ինչից պետք է սկսեք։ Մենք ինչև իմ ընտրվելը, մենք մեր հստակ քայլերը ունեցել ենք, այդ քայլերը պետք է տանենք առաջ։ Ինչ ծրագրեր են։ Մեր ծրագրերը մեր ընտրացրահի ժամանակ սա կան Մի քանիսը ներկայացրեք հիմա։ շատ են ծրագրերը։ Ամենագլխավորները։ Ներինի Շմանրանա։ Առաջնահերթ այս լարվածությունը եւս վախի մթնոլորտը ցրելն է։ Դրա համար կոնկրետ ինչ քայլեր պետք է անեք դուք։ Նույն հարցը երկրորդ անգամ եք Ուղղակի որովհետեւ չեք պատասխանում։ Որտեւ այդ իմ իրավապահության մեջ չի մտնում առաջնահերթին իրավապահ մարմինները պետք է զբաղվեն։ Շնորհակալ եմ։ Աննախորդ դուք ասում եք չեն բոյկոտել։